90-ականներին հայտնիություն ձեռք բերած երգչուհի Լիլիթ Կարապետյանը Instagram-ի դեպքում հրապարակում է արել, հայտնելով, որ այսօր իր եղբոր Կարեն Կարապետյանի ծննդյան օրն է։ Կարենաս, ծնունդը շնորհավոր, իմ անբիծ, մաքրամաքուր, արդար, եզակի, սիրուն, անթերի, ոնց եմ ապրում առանց քեզ մինչև հիմա, գրել է նա և հրապարակել իր և եղբոր մանկության տարիներին արված լուսանկարներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։